Ողջույն սիրելի հետևորդներ, եթերում է առողջություն հաղորդումը։ Օրը 2 անգամ ողողում արեք այս լուծույթով եւ համոզված կլինեք, որ ոչ մի վիրուսով չեք վարակվի։ Մինչ բուն նյութին անցնելը, հիշեցնեմ, որ կարող եք բաժանորդագրվել առողջություն YouTube-ի անալիքին, ինչպես նաեւ սեղմեք զանգակը, որպեսզի տեղեկացված լինեք մեր նոր տեսանյութերի մասին։ Եթե ճիշտ եք անում ամեն ինչ, ախտահանում եք իրերը, որոնց հետ շատ եք շփում ունենում, հետևում եք ձեր հիգիենային, հաճախակի լվանում եք ձեր ձեռքերը, ուրեմն վախենալու բան չկա։ Սակայն կան մարդիկ, ովքեր թույլ իմունիտետ ունեն, ինչը կարող է վարակվելու պատճառ դառնալ։ Այդ իսկ պատճառով օր 2 անգամ բերանը եւ կոկորդը ողողեք այս լուծույթով։ Եվ այդ ամենից համոզված կլինեք, որ ոչ մի վիրուս ու բակտերիա չի ներթափանցի ձեր օրգանիզմ։ Աղով եւ սոդայով ողողում կատարեք։ 1 բաժակ ջրին լցրեք 1 թեյի գդալ աղ, 1/2 թեյի գդալ սոդա եւ մի քանի կաթիլ քացախ։ Պետք է ողողումը ճիշտ կատարեք։ 25-ից 30 վայրկյան լուծույթը պահեք բերանում։ Ողողեք լավ և դատարկեք այն։ Ինչպես նաև ողողեք կոկորդը և բերանի խորոչի հատվածը։ Այդպես բոլոր մանրեներին և վիրուսներին կսպանեք։ Խորհուրդ է տրվում նաև օրվա մեջ 1 անգամ աղաջուր խմել, սակայն ոչ բոլորին, եթե չունեք առողջական խնդիրներ։ Եթե ունեք աղից հակացություն, միայն այդ դեպքում կարող եք իրարել աղաջրի խորհուրդը։ Այսօր այսքանը։ Եղեք առողջ եւ գեղեցիկ։